Նորագույն շրջանի հայոց պատմության մեջ նա դարձավ պայքարող կնոջ խորհրդանիշը։ Նա համարձակ էր, անվախ եւ աներեր կարողանում էր արտահայտել սեփական կարծիքը։ Ամերիկյան պարբերականներից մեկը հայազգի գրող եւ հասարակական գործիչ Զապել Եսայանին դասեց ամենախիզախ 5 կանանց շարքին։ Հիմնական կրթությունը Զապել Եսայանը ստացավ Ֆրանսիայում, Սորբոնի համալսարանում, որտեղ էլ հանդիպեց իր ապագա ամուսնուն՝ Տիգրան Եսայանին։ Թվում էր, թե ամեն ինչ կարգավորվել էր Փարիզում ուներ ընկերական կյանք, շրջապատ, ամուսնական կյանք, բայց 1902 թվականին տեղափոխվեց Կոստանդնուպոլիս։ 1909 թվականին Ադանայում տեղի ունեցած անմարդկային ջարդերից հետո Զապելը եւ մի քանի հայ մտավորականներ տեղափոխվում են Ադանա, որտեղ տեղի ունեցածի մասին Զապելը գրում է հոդվածների տեսքով, փորձելով աշխարհի ուշադրությունը հրավիրել այն ամենի վրա, ինչը որ տեղի ունեցավ Ադանայում։ Ծավալած համարձակ հասարակական գործունեության պատճառով Օսմանյան կայսրությունը նրան թիրախավորեց ցեղասպանության ժամանակաշրջանում։ Նա միակ հայկինն էր, որի անունը նաև անցանկալի անձանց շարքում էր զետեղված, սակայն նրան հաջողվում է փախչել երիտթուրքերից եւ որոշ ժամանակ հաստատվում է Բուլղարիայում։ Օսմանյան կայսրություն վերադառնալ չէր կարող, քանի որ վտարված էր։ Հետևաբար Բուլղարիայից հետո փորձում է բնակություն հաստատել Կովկասում, որտեղ նրան սպասում էր լայն հասարակական գործունեություն։ Հասարակական գործունեությանը զուգահեռ Եսայանը 1933 թվականին աշխատանքի հրավեր է ստանում Երևանի պետական համալսարանից։ Խորհրդային միությունը այդ ժամանակ ամեն դեպքում մեղադրում էր շատ հայերի ունենալով վտանգավոր կապեր, եւ Եսայանը այդ անձանց շարքում էր։ Հետևաբար աշխատանքի հրավերը ավտոմատ կերպով մերժվում է։ Զապել Եսայանից ստացված վերջին նամակը 1943 թվականին է թվագրվում Բաքվի բանտից, թե ինչ ճակատագիր ունեցավ հայկինը, այդպես էլ հայտնի չէ։ Ասում են, որ նա կամ սպանվել է բանտում, կամ էլ բանտից բանտ տեղափոխվելիս մահացել է։